Բարև ձեզ, ես Արմենն եմ, TenWeb-ից թողենք նստեն մարդիկ։ Այսօր խոսելու եմ բիզնեսում որոշումների կայացման տվյալահեն մեթոդի մասին, data-driven decision making-ի մասին, բայց քանի որ այդ թեմայից ահավոր շատ content կա ու փորձեցի ինչ-որ օրիգինալ գտնվել ու իմ պրեզենտացիան ավելի շատ կազմակերպել եմ նրա շուրջ, թե ինչպես կարող է ինտուիցիան խանգարել բիզնեսում որոշումներ կայացնելուն։ Այսինքն կասեմ, թե ինչպես որոշումներ կայացնել տվյալների հիման վրա, ինչքան, ինչ? Չեկանը, Ինչպես որոշումներ կայացնել տվյալների հիման վրա, ինչու է վատ իդեա ինտուիցիայի վրա հիմնված որոշումներ կայացնել բիզնեսում ու ինչպես խուսափել ընդունված հայտնի սխալներից։ Ուրեմն ինչ է data-driven decision making-ը, տվյալահեն որոշումների կայացումը։ Դա ոնց որ բառը հուշում է, դա նշանակում է բիզնեսում որոշումներ կայացնել չոր անալիտիկայի ու տվյալների վրա ու հանել հաշվարկից հանել ընդհանրապես ինտուիցիան, անձնական observation-ները, կարծիքը եւ այլն ու հիմնվել միայն տվյալների վրա։ Բայց դե շատերը կարող են մտածեն ակնհայտ բան եմ ասում, բնականաբար պետք է տվյալների վրա հիմնվել, ինչ սխալներ կարելի է այդտեղ անել, ինչը կարող է սխալ լինի։ Նախ ինչ նկատի ունեմ տվյալներ ասելով։ Ժամանակակից ընկերությունները ահավոր շատ դատայի access ունեն, ցանկացած post, որ անում եք social network-ներում, ցանկացած edge, որ մտնում եք, ցանկացած blog post, որ կարդում եք, նույնիսկ սայթերում մկնիկը ոնց եք շարժում, որտեղ եք կլիկ անում, որտեղի վրա եք կանգնում, ամեն ինչ հավաքվում է տարբեր analytics software-ներում, բացի դրանից կան օրինակ social listening tool-եր, որոնք նայում են տվյալ կազմակերպության մասին, որտեղ են շատ խոսում, ինչ են խոսում, այնպես որ մեր առօրյա ամբողջ գործունեությունը on-line հավաքվում է ինչ-որ database-երում ու անընդհատ անալիտիկայի ենթակա է։ Ու այստեղ չնշեցի երևի ամենակարևորը feedback from customers-ը այստեղ վերջում է գրած։ Ընդհանրապես բան կա, հարցում կա, ուղղակի հարցումը այստեղ չբերեցի ժամանակ խնայելու համար, որ հաջողված կազմակերպություններին հարցրել են, թե որն է ձեր ամենակարևոր, ամենահաջողված որոշումների կայացման հիմքը եղել ու ամենաառաջին տեղում customer feedback-ն է։ Ուղղակի բաների, օրինակ founder-ների կամ management-ի կոնսենսուսը այդ ցուցակում ամենավերջին տեղում է, ասենք ինչ որ 10%-ից քիչն են հաջողված կազմակերպությունների, որ այդպիսի պատասխան են տվել։ Կարծեմ մոտ 70%-ը առաջին տեղում նշում են customer feedback-ը։ Մի օրինակ բերեմ, շատ պարզ, այստեղ TenWeb-ի sign-up-ն եմ նկարել, բայց ցանկացած SaaS կազմակերպության վրա այս լրիվ նույն բանը կարող էր ազդել։ Դիցուք ունենք ինչ-որ sign-up-ների քանակ ու sign-up-ից հետո ունենք այսպիսի funnel։ Առաջին քայլի վրա օրինակ գործնում ենք 11%, այսինքն sign-up-ից հետո փակում գնում են։ Մի action-ից հետո գործնում ենք sign-up եղածների կեսին, հետո հաջորդ քայլին ինչքան է 71%-ին ու վերջում ընդամենը 13%-ն է դառնում paying customer։ Ու խնդիր ենք դնում մեր առաջ, ինչպես լավացնել այս քայլերը։ Օրինակ առաջին քայլը լավացնելու համար հավաքվում ենք ինչ-որ որոշում կայացնող մարդկանցով, ասենք management-ով կամ թմով հավաքվում ենք, ոնց որ ինտուիտիվ ձևը դա է, ամենապարզ ձևը, ոնց որ քիչ փորձ ունեցող կազմակերպության համար, այդպես է։ Հավաքվում ենք, ասում ենք ինչ իդեաներ կան, ոնց լավացնենք։ Օրինակ մեկը առաջարկում է, ասում է եկեք welcome email-ը լավացնենք, տեսնենք դա ոնց կազդի
այս activation rate-ի վրա։ Բոլորին շատ լավ իդեա է թվում, վերցնում են ինչ-որ մի հատ team կամ մի հոգի կամ մի քանի հոգի, խնդիր են, task են վերցնում, welcome email-ը լավացնել։ Ընկնում են, նայում են, միգուցե տեքստը կարճ է, ավելի դիթեյլներ են ավելացնում կամ դիթեյլները շատ են կարճացնում են, միգուցե անգլերենը շատ չոր է գրած հումոր են ավելացնում կամ ավելի գրագետ են սարքում եւ այլն։ Սկսում են փորձել, ինչ-որ բաներ են փոխում, անցնում ու փոփոխություններից անցնում է մի շաբաթ, երկու շաբաթ, մի ամիս, այս թվերը ոչ մի կերպ չեն փոխվում, կամ ինչ որ տարօրինակ ձևով տատանվում են, նույնիսկ ընկնում են ու դե թիմը եզրակացնում է, որ welcome email-ը սրա վրա չի ազդում ու եկեք welcome email-ին ընդհանրապես ձեռք չտանք։ Ինչն է այստեղ սխալ ու ոնց ճիշտ կարելի է անել։ Այստեղ ամեն ինչ ճիշտ ներկայացրել։ Այս ճիշտ ներկայաց հումորը ուղղակի դրել էի, որ տեսնեմ քնացեք թե չէ, բայց դատելով, որ ոչ մեկ չի ծիծաղեց, այդքան էլ լավ չի։ Okay, ոնց կլինի ըստ ինձ ճիշտ process-ը այդ որոշումը կայացնելու։ Նախ պետքա խորանալ ինչ որ մարդիկ դա կլինեն founder-ները, դա կլինի management, թե դա կլինի data-ի առանցին team, ինչ որ մեկը պետքա վերցնի ու խորանա data-ի մեջ, հասկանա թե ինչն է տարբերությունը այն մարդկանց, ովքեր որ այս funnel-ում մինչև վերջ գնում են ու այն մարդկանց, ովքեր որ ինչ որ փուլից փակում գնում են։ Ու օրինակ ենթադրենք այդ ժամանակ այդ խորանալու ընթացքում կարող ես գտնել, որ օրինակ help center մտնող մարդկանց, help center մտնող ու help center-ին article-ներ կարդացողները շատ ավելի մեծ տոկոսով են առաջ գնում ու դառնում paying customer, քան թե help center չմտնողները։ Կամ կարող ես կամ ենթադրենք product-ում ունես մի հատ feature, այդ feature-ը տեսնում ես, որ բոլոր նրանք կամ ասենք 90% այն մարդկանց, ովքեր որ այդ feature-ը օգտագործել են, շատ հավանել են ու իրանց շատ հավանական է, որ առաջ կգնան։ Այդ դեպքում արդեն հիպոթեզ է ծնվում ու պետք է այդ հիպոթեզը ստուգել։ Հիպոթեզը արդեն data driven է, այսինքն դու ունես կոնկրետ հիպոթեզ, որը որ հիմնված է տվյալների վրա ու դա հուշում է արդեն թե ինչ կոնկրետ պետք է փոխել։ Հենց նույնիսկ նույն welcome email-ի օրինակով եթե նայենք, արդեն ոչ թե անգլերենը կփոխենք կամ տեքստը կկարճացնենք կամ կերկարացնենք, այլ ուղղակի օրինակ help center-ի article-ի link-եր կավելացնենք welcome email-ի մեջ ու ընդհանրապես ամբողջ onboarding process-ը արդեն կիմանանք թե ինչն ենք փոխում այդ process-ում, ոչ թե ուղղակի որոշում կկայացնենք task կգրենք լավացնել onboarding process-ը, այլ կգրենք task onboarding process-ում մտցնել մարդկանց ուղղորդել դեպի այսինչ feature-ները։ Ու ամենակարևորը այս վերջին կետն է, որ պետք է շարունակական նորից նայել, այդ process-ը անընդհատ շարունակել, կարող է 10 հատ այսպիսի հիպոթեզից միայն մեկը աշխատի ու արդյունքում լավացնեն։ Ու եթե 10-ից մեկն է նույնիսկ աշխատում, 9-ից էլ շատ նոր բաներ ենք սովորում ենք գոնե այն ինչ որ չի աշխատել։ Եթե չեմ սխալվում, Թոմաս Էդիսոնն է ասել, որ ես fail չեմ եղել, ես ուղղակի հայտնաբերել եմ 10,000 հատ ձև, որը չի աշխատում։ Այստեղ շատ տեղին է։ Ուրեմն այս process-ում ինչ սխալ կարելի է անել։ Կոպիտ սխալներ, որոնք որ ես ինքս էլ իմ փորձի ընթացքում արել եմ։ Երբ որ դու ունես բավականաչափ մեծ data set, դու միշտ կարող ես մայն անել ու գտնել ինչ-որ մի հատ կտոր, ինչ-որ մի հատ շաբաթ կամ ինչ-որ մի հատ user-ների տիպ, որը որ քո հիպոթեզին բավարարում է ու դու դրանով confirm կանես քո իդեան։ Այսինքն օրինակ եթե դու նայում ես ինչ-որ ժամանակ, կարող է օրինակ մի օր լրիվ random ուղղակի այս բանը upgrade rate-ը կամ activation rate-ը կտրուկ բարձրանա։
ու մարդիկ սովորաբար ոչ միայն թեքում ցանկացած ոլորտում, նույնիսկ գիտնականները շատ վատ են random բաները, random ֆակտորները հաշվի առնելուց։ Ուղղակի ցանկացած random երևույթ կոնտրինտուիտիվ է ու շատ սխալներ որոշումներում գալիս են այդ random ֆակտորները underestimate անելուց։ Ու այստեղ գալիս ենք սրա մասին կա հոգեբանական տեսություններ կոչվում է confirmation bias։ Այս confirmation bias-ը ոչ միայն ստարտափներում է, ընդհանրապես հոգեբանության մեջ հայտնի երևույթ է, որ մարդիկ շատ ինֆորմացիայից փնտրում են ու գտնում են ու ինտերպրետացնում են ինֆորմացիան այնպես, ինչպես որպեսզի համապատասխանի նրան, ինչ որ իրանք հավատում են։ Այսինքն օրինակ, եթե դու ունես ինչ որ մի հատ study, եթե դրա արդյունքում ստանում ես մի բան, որին դու արդեն հավատում էիր, դու միանգամից դա ընդունում ես որպես ճիշտ ու լավ study։ Իսկ եթե ստացար մի բան, որը հակառակն է քո մինչև այդ պատկերացումներին, դու ընկնում ես, սկսում ես թերություններ ման գալ, ինչ որ ձևեր ման գալ, որպեսզի դա ապացուցես, որ դա սխալ է։ Բայց իրականում, ոնց որ ես ասացի, գիտնականներն են շատ վատ random ֆակտորները հաշվի առնելուց, լավ գիտնականները մի լավ հատկություն ունեն, որ իրանք գիտեն, որ իրանք ոնց որ մեծ թվերից անգրագետ են, կոպիտ ասած, բոլոր մարդիկ, ու ուղղակի հույս չեն դնում ինտուիցիայի վրա ու փորձում են հանել անձնական կարծիքը, այսինքն թե դու ինչին ես հավատում, ինչին ես ճիշտ համարում, դա դնել մի կողմ ու նայել ինֆորմացիային, ամբողջ պատկերին նայել ու նայել բանով նայել լրիվ օբյեկտիվորեն։ Սրա այս երևույթի մի հատ հետաքրքիր օրինակ կա, երբ որ կարդում էի, տենց շատ հին օրինակ կա, որ հոգեբաններն են բերում, կոչվում է to pay fallacy, այդ կեղծամի մոլորություն։ Այդ այնն է, որ մարդիկ ասում են, ես միշտ նկատում եմ, երբ որ մարդը կեղծամ է դրել, պարիկ է դրել, բոլոր կեղծամները վատն են, բայց այնինչ եթե մտածես, եթե դու չես նկատում, որ կեղծամ է դրել, ուրեմն լավ կեղծամ է, այսինքն դու մենակ վատն ես տեսնում։ Ու այսպես մտածող մարդը միշտ ամեն անգամ, երբ որ վատ դրած ակնհայտ երևացող կեղծամ տեսնի, ամեն անգամ ինքը ավելի կհամոզվի իր բանում, իր սխալ կարծիքը ավելի կխորացնի ու բան կանի։ Ու չի հասկանա, որ իր դատան իրականում շատ biased է։ Ինքը մենակ նկատում է այն դեպքում, երբ որ վատն է։ Այս ուղղակի նկարա, որ ոնց Վիկիպեդիայի էջից է, հա, նույն մարդն է առանց պարիկի ու պարիկով։ Okay, իմ սրա մի հատ օրինակ բերեմ, հենց կոնկրետ ինձնից, մի ժամանակ կար, երբ որ մենք բան էինք անում, առանձնապես ստատիստիկա չէինք պահում մեր բոլոր կլիենտներից ինչքանն են գոհ, ինչքանն են դժգոհ, բայց նայում էինք ուշադրությամբ խորանում էինք բարդ ու երկար տևած customer care դեպքերը ու տենց շատերիս մոտ, ով որ դրա մեջ խորանում էր ու նայում էր, տպավորություն էր ստեղծում, որ մեր կլիենտների կեսը շատ դժգոհ են, որովհետև այդ բարդ кейսերի կեսում ինչ որ պատճառով արդյունքում դժգոհ էին մնում մարդիկ, բայց իրականում այդ նույն to pay fallacy-ն էր, ուղղակի մենք նայում էինք դատայի շատ փոքր մասը ու երբ որ մենք նայում ենք ամբողջական պատկերը, պարզվում է, որ 90%-ը ընդհանրապես customer care-ին չեն դիմում ու իրանք շատ գոհ են, իրանց շատ մեծ մասը շատ գոհ է։ Իսկ այն դիմողներից, ասենք, մի
բանը 80%-ը դիմողներից շատ հեշտությամբ իրենց խնդրի լուծումը ստանում են ու ասենք մոտավորապես թվերը բան եմ ասում, շատ մոտավոր եմ ասում 2%-ն են օրինակ որ բարդ դեպքեր են ունենում, այդ 2%-ից ընդամենը կեսը վերջում դժգոհ են մնում։ Այսինքն դրա իրական այդ դեպքերը որ մենք տեսնում ենք որ մարդը դժգոհ է մի տոկոսն են, դե կարող է 90%-ի մեջ էլ որոշ դժգոհներ կային, բայց ամեն դեպքում իդեալն է որ չես կարող նայել օրինակ մենակ customer care-ի բարդ դեպքերը ու պատկերացում կազմել, օրինակ գոհ են թե դժգոհ են քո կլիենտները։ Կոնկրետ մոլորությունը ընդեղա որ բան data-ի փոքր մասն ես նայում, փորձում ես կարծիք կազմել ամբողջի մասին։ Այնինչ պետքա ամբողջին կարծրած sample-ը պետքա representative լինի, էլի, եթե դու ուզում ես կարծիք կազմել ամբողջի մասին, պետքա բան ես։ Այստեղ մի հատ ավելի լավ օրինակ կա դրա, հենց կոնկրետ։ Այստեղ մարդկանց survey են անում, հարցնում են ինչքանով եք դուք սիրում survey-ներին պատասխանել, ու 99.8%-ը պատասխանում են, որ սիրում ենք։ Ըստ էլի ակնհայտ մի հատ դեպք է, որ ուղղակի կարելի է բան անել։ Չէ, դե պարզապես ակնհայտ դեպքեր են բիզնեսում այդքան ակնհայտ չեն լինում, ուղղակի ակնհայտ երևում է թե ոնց կարելի է սխալ որոշում կայացնել ինտուիցիայի վրա հիմնվելով։ Ու ստեղ բնականաբար լուծումը այն է, որ էլի նույնը արդեն ասացի, որ քո sample-ը representative լինի։ Նույն ձևով այդ ես որ ասում եմ, որ բոլոր կլիենտներին հարցնելը դա էլ կարելի է օրինակ սխալ անել։ Եթե օրինակ դու բան ես անում, դնում ես օրինակ ինչ-որ survey ես անում քո user-ներին, շատ կարևոր է հասկանալ պատասխանները ինտերպրետացնելուց, հասկանալ թե ինչն է մոտիվացնում մարդկանց պատասխանել։ Օրինակ կարող է եթե survey ես անում, մարդկանց հիմնականում մենակ դժգոհներն են, որ չեն ալարում, գնում են ու վատ review են գրում։ Դրա համար օրինակ պետք է այնպես կազմակերպել, որպեսզի representative sample պատասխանի քո հարցին։ Okay, մի քանի բանել Ո՞նց անել, որ այդ գոհ մարդիկ է պատասխան։ Դրա շատ բաներ կան, տարբերակներ կան, օրինակ կախված է հարցի ձևից, կախված է որտեղ ես հարցնում, եթե օրինակ քո պրոդուկտում տարել ես ու բանդ հարցը պահել ես մի հատ խորը տեղ, մենակ իրոք շատ մոտիվացված մարդիկ կգնան ու կգտնեն այդ հարցին կպատասխանեն։ Իսկ եթե դու հենց սկզբից իրան հարցնում ես, եթե ինքը մի քիչ գոնե մոտիվացված է քո պրոդուկտը օգտագործել կամ շարունակել քո հետ ինչ-որ բան կապել, ինքը կպատասխանի այդ հարցին։ Ու դե մենակ survey-ների մասին չի, օրինակն է ուղղակի survey-ը, այստեղ բանը այդ ձևով ցանկացած բանում սխալներ կարա լինի։ Մի քանի հատ այլ օրինակներ բերեմ, որ որոշումներ կայացնելուց խանգարում է։ Բոլորդ ինձ թվում է, տենց դեպք կհիշեք ձեր կյանքից, որ ինչ-որ մեկը ինչ-որ պատմություն է պատմում, ինչ-որ պրոդուկտի մասին, ասում է, ասենք, այս ինչ մի հատ կլիենտի հետ եմ խոսացել, ինքը այս ինչ feature-ը չէր կարողանում օգտագործել, չէր հասկանում ու ասում էր շատ վատ է, ինչի եք այս մասը սենց սարքել ու քանի որ այդ մարդը տենց էր մտածում, պետք է այդ պրոդուկտը փոխենք։ Այդ իմ հետ շատ է պատահել մեր հետ, ես ինքս եմ այդ սխալը արել, շատերն էլ են այդ սխալը արել, բնականաբար այդտեղ մի անգամից պետք է ստոպ անել, նախ պետք է հասկանալ, որ մարդիկ բոլորը հակված են էմոցիոնալ կապ ունենալ story-ի հետ, ոչ թե թվերի ու անալիզիկայի, այսինքն երբ որ մարդուն ասում ես կլիենտների, ասենք 30%-ը այս feature-ը չեն հասկանում, արի փոխենք, դա շատ ավելի վատ քիչ ազդեցություն ռեզոնանս է ստանում, քան թե որ ասում ես պատմում ես կոնկրետ մարդ կամ այդ մարդը անձամբ գալիս է ու պատմում է, ասում է տանջվեց, կես ժամ տանջվել եմ, ես ինչ եք արել, չեմ կարողացել հասկանալ ոնց է աշխատում այս ձեր պրոդուկտը։ Այդ երկրորդը ընդհանրապես մի հոգի է, բայց մեր վրա էմոցիոնալ առումով շատ ավելի շատ է ազդում, քան թե այն 4 ստատիստիկան։ Դա շատ սխալների կարա բերի, որտեվ նախ պետք է հարցնել իսկ քանի տոկոստ է մեր կլիենտների քո նման մտածում, պետք է հասկանալ այդ մի հոգին, որը չի կարողացել, ինչքան տարածված է իր այդ խնդրը ու նոր ինչ-որ որոշում կայացնել։
Դրա մի քիչ այլ շատ մոտ տարբերակը կոչվում է availability heuristic, դա էլի հոգեբանության երևույթ է, այնա որ այն ինչ որ այդ պահին կարողանում ես հիշել, այսինքն այդ պահին երբ որ ինչ-որ բան մտքում մտա, օրինակ տեսել ես թե ինչպես է կլիենտը հենց նախորդ օրինակով չի կարողանում առաջ գնա կամ օրինակ հիշում ես որ ամենապարզ օրինակը, օրինակ եթե դու ունես ծանոթ, որը ունի ինչ-որ որոշակի հիվանդություն, ինչքան էլ բան լինի, ինչքան էլ դա հազվագյուտ հիվանդություն լինի, ու ասենք միլիոնից մեկը հիվանդանա, քանի որ դու ունես ծանոթ, ենթագիտակցորեն քեզ թվում է թե դա շատ պոպուլյար պետք է լինի, շատ տարածված պետք է լինի, որովհետև դու դրա մասին ամեն ինչ գիտես, որովհետև դու մտածելուց դա մտքիդ գալիս է։ Եթե ինչ-որ բան մտածելուց քո մտքին գալիս է, ենթագիտակցորեն մտածում ես թե դա շատ տարածված պետք է լինի։ Նույնը բիզնեսում, եթե դու ունես շատ կլիենտներ, դու կարող ես քո ենթագիտակցորեն դու մտածես որ մարդկանց մոտ, ասենք, այս ինչ խնդրեմը շատ տարածված է, որովհետև դու ինքդ ճանաչում ես, ասենք 3 հոգու, որ այդ խնդրեմը ունի։ Բայց իրականում պարզվի, որ այդ խնդրեմը ընդհանրապես, ասենք, միլիոնից մեկի մոտ է ու ընդհանրապես բան չի։ Դրա լուծումն էլ այնա, որ էլի զգացմունքները դնես մի կողմ, survey-ների, customer interview-ների բանի միջոցով փորձես հասկանալ, թե իրականում այդ խնդիրը կա, թե ուղղակի պատահաբար նենց է ստացվել, որ դու 3 հոգի ծանոթ ունես, որ այդ խնդրեմը ունի։ Ու վերջում մի հատ էլ հետաքրքիր երևույթի մասին խոսեմ, ցանկացած դեպքում, ցանկացած որոշում կայացնելուց մարդու մոտ escalation of commitment է կատարվում, այսինքն երբ որ դու ինչ-որ մի բանի commit ես անում, օրինակ որոշում ես կայացնում, որ այս feature-ը պետք է լինի հենց սենց եւ ոչ թե մի ուրիշ ձևով, հենց որ որոշումը կայացրեցիր, դրանից հետո դու շատ ավելի բարձր ես գնահատում այդ քո որոշումը, այսինքն շատ ավելի բարձր ես գնահատում այդ որոշումը, քան թե անմիջապես այդ որոշումից առաջ։ Այսինքն, օրինակ, եթե դու ունես 3 տարբերակ ինչ-որ մի բան իմպլեմենտացնելու, դու ինչ-որ ձևով ընտրում ես դրանցից կամ ավելի բան լայն օրինակ բերեմ, ենթադրենք ունես 10 հատ տարբերակ, թե ոնց լուծես այս հարցը։ Օրինակ 10 հատ կամպանիա կա, որը որ կարա outsource անի այդ ինչ բանը։ Դու դրանցից ընտրում ես 2-ին ու փորձում ես ընտրել այդ 2-ի մեջից լավագույնը։ Այդ ընտրելու process-ում դու հնարավորինս downgrade ես անում, ոնց որ վատն ես սարքում երկրորդը, որպեսզի արդարացնես քո որոշումը, որ դու առաջինն ես ընտրել։ Ու հենց որ դու առաջինը ընտրեցիր, դու դառնում ես առաջինի պաշտպանը։ Երբ որ եթե հանկարծ ինչ-որ պատճառով առաջինը չի ստացվում, օրինակ պարզվում է, որ այդ կամպանիան բիզնեսից դուրս է եկել կամ պարտադիր չի կամպանիան, օրինակ այդ feature-ը պարզվում է, որ հնարավոր չի սարքել կամ էլ ինչ-որ ուրիշ խնդրեմ է առաջանում, շատ դեպքերում երկրորդ option-ը, որ դու ունեիր, արդեն այնքան ես հոգեբանորեն downgrade արել, որ շատ դժվար է այդ երկրորդին նորից անցնել։ Ու շատ դեպքերում նորից նայում ես այն 10-ը ու ընտրում ես երրորդ տարբերակը։ Երկրորդ տարբերակը չես ընտրում։ Ինչ ավելի վատ լինի, բայց այդքան վատը չի։ Հա։ Քեզ համոզես։ Հա, այդ է։ Երբ որ դու ունես 2 տարբերակ, դու ցանկացած որոշման մեջ փորձում ես քեզ համոզել երկրորդը ինչքան վատն է, որպեսզի արդարացնես։ Դա է հոգեբանական երևույթ է, որովհետև եթե դու տենց չանես, անընդհատ կասկած կմնա մեջդ, կարող է սենց պետք է անեինք, այլ որոշում պետք է կայացնեինք, ու դա ոնց որ հեշտացնում է ընտրությունը։ Հեշտացնում է ընտրությունը, երբ որ այդ առաջինը իրոք ճիշտ ընտրություն է, բայց եթե առաջինի հարցում սխալվել ես, ագին դժվարացնում է։ Այսինքն, էլի լուծումը նույնն է։ Զգացմունքները պետք է այն կողմ դնել ու նայել չոր ստատիստիկային ու դատային ու հասկանալ, թե որն է լավագույն լուծումը։ Ընդհանուր այսքանն էի ուզում պատմել։ Այստեղ մի հատ հետաքրքիր վերջերս մի հատ հետաքրքիր
կուրս էի լսում, որը ընդհանրապես թեքի հետ կապ չունի, բայց ուղղակի որպես reference, այս բանը, այս մասը ընդերից եմ վերցրել ու որպես reference նշել եմ Steven Novella Your Deceptive Mind: A Scientific Guide to Critical Thinking Skills։ Եթե այս մասը հետաքրքրեց, կարող եք դուք էլ լսել։ Steven Novella-ն իմիջիալոց շատ հետաքրքիր մարդ է, ինքը գոյություն ունի skeptical movement, ինքը թեքի հետ կապ չունի, ինքը բժիշկ է մասնագիտությամբ ու ոնց գիտության ոլորտում է, գոյություն ունի skeptical movement, որի իմաստը այն է, որ ասում է ամեն ինչ պետքա կասկածի տակ դնես, ամեն ինչ որ գիտականորեն ապացուցված չի, պետքա skeptic ձևով վերաբերվես։ Դա մի քիչ կատեգորիկ է, բնականաբար կյանքում դժվար է տենց անել, բայց ինքը դրա կարկառուն ներկայացուցիչներից է ու իր կուրսն է, այս որոշ վերջի իդեաներ իր այնց էի վերցրել։ Շնորհակալություն, հարցեր։